Գրափարի թեմայով քննարկումն ամփոփեց Գրափարյան օրեր ծրագրի 1 տարվա արդյունքները։ Անցյալ տարի Սուրբ Թարգմանչաց տոնին մեկնարկեց Արայատյան Հայրապետական թեմի այս ծրագիրը, որին աջակցում էին նաև Կրթության և Գիտության նախարարությունը և Երևանի քաղաքապետարանը։ Մենք անում ենք մի շատ շնորհակալ գործ եկեղեցու շնորհիվ։ Այդ խնդիրը դրված չէ նոր առարկաներ մուծելու, համատարած ներմուծելու, պարտադրելու երևույթի մեջ, խնդիրը դրված է դեռ առաջին քայլներն անելու, որպես լրացուցիչ կրթական ծրագիր, որպես արտադասարանային աշխատանք, որպես հայագիտության զարգացման տարբերակ երեխաներին տալ տարական գիտելիքներ գրաբարի մասին, ստեղծելով հետաքրքրաշարժ ուսումնական նյութեր։ Գրափարյան օրեր ծրագրի շրջանակում Երևանի մի շարք դպրոցներում իրականացվել են գրափարի ընթերցումներ, բաց դասեր, քննարկումներ, ինտելեկտուալ խաղեր և ուխտագնացություն։ Կազմակերպվել է գրափարի առաջին օլիմպիադան, որին մասնակցել են պետական և մասնավոր դպրոցների 9 տասնյակ պատանիներ։ Առաջիկայում նախատեսվում է կազմակերպել նաև ուսուցիչների վերապատրաստման դասընթացներ, 45 ուսուցիչներ հնարավորություն կունենան թարմացնելու գրափարի վերաբերյալ գիտելիքը։ Ինչ որ անում ենք, մեր հայ ժողովրդի ոգեկան զորության համար ենք անում, որպեսզի ինքը վերարտնաստի իր մեջ ոսկեդարյան ոգին, ոսկեղենիկ հայերենի միջոցով։ Ահա ամբողջ այս ձեռնարկի գերագույն և գլխավոր նպատակը։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում արդեն 20 տարի գրափարը մայրենի լեզվի բաղկացուցիչ է։ Աշոտ Բլեյանը վստահ է, գրափարը կարող է կենթանացնել հայոց լեզվի այսօրվա արհեստական դասավանդումը։ Երբ 5-ից 8-րդ դասարանցին մայրենիի վրայից մաքրի փոշին ու ժանգը և հասկանա հոգևոր երաժշտությունը, ծեսերն ու բարևանխտությունները, կփոխվի երեխայի կյանքը։ Գրափարի ուսուցումը կարևոր է մի շարք պատճառներով։ Որպես հոգևոր երաժշտության համար անհրաժեշտ միջոց, որպես մարդու հացիսականացված կյանք, մարդու, որպես ընտանիք մտնելու նաև միջոց, տեսեք, երբ որ մենք մեր ֆլեշմոբեր ընտանեկան նախագծերի, որպես լրացուցիչ կրթություն, գրաբարյան բաներ էին մտնում առաջադրանքներ, ասում էին դա կվանի ընտանիք, բայց հակառակ ամենաաշխույժ բաները դարձան։ Այսինքն մեկ էլ հանկարծ ընտանիքն է սկսում տեսնել, որ ինքը կրում է այդ գրաբարը։ Շատ ձև էր դարձվածքներ, բառեր, կապակցություններ եւ այլն գրաբարյան են։ Պետք է դնենք նպատակ մի գեղեցիկ օր անցնելու նման այս ծրագրի իրականացմանը բոլոր դպրոցներում, բայց այդ նպատակին հասնելու համար կուտակենք համապատասխան ներուժ, կուտակենք համապատասխան որակավորում ունեցող մանկավարժական պոտենցիալ և ստեղծենք ուսումնական բովանդակություն։ Այսօր մենք հայտնվել ենք անհասկանալի մի իրողության առաջ, ասում են մասնագետները։ Միմյանց չեն հասկանում արևելահայերենի և արևմտահայերենի կրողները, իսկ ժամանակակից երկու հայերենի հիմքը, գրաբարը, պահպանվում է միայն եկեղեցական ծեսերի շնորհիվ։ Մինչդեռ հայագետ Հակոբ Քյոսեյանը, հղում անելով Մխիթարյան հայրերին, պնդում է, որ Ադամն ու Եվան Եդեմում խոսել են գրաբարով։ Հին հայերենն ունի դասական լեզուներին հատուկ հոգևոր և զգացական բովանդակություն, երգեցիկություն, որը չի փոխանցվում ժամանակակից լեզուներով։ Եկեղեցում ինձ համար գրաբարով մի կտոր կարդալը, այդ ձայնը լսելը, չգիտեմ, լավ եմ կարդում, վատ եմ կարդում, խնդիրը դա չէ։ Ես երաժշտություն եմ լսում, ես ձայներ եմ լսում, որ իմ երևանյան բարբարի մեջ, կարող է ես չեմ լսում, բայց այդտեղ ես դա լսում եմ։ Ուզում ասեմ, արդյունքը մարդն է, այսինքն նա ավելի ոգեղ են դարձավ։ Տեր հայր, զի կարևոր եմք զուսուցումն զլեզու նախնյաց մերոց, ի դպրոցս մեր։ Շատ մեծ հարստություն ունենք, հարուստ ժառանգություն ունենք, որը գրաբարով է, և մեր ազգի տեսակի պահպանման համար շատ կարևորագույն է, որ մեր մատաղ սերունդը գիտակցի այդ արժեքը։ Եվ երկրորդը, որը պակաս կարևոր չէ, որ ցանկացած պահի եկեղեցի մտնելով տվյալ անձը հասկանա ինչ է կատարվում, խորհուրդ է։ Կրթության և գիտության նախարարի հավաստման դեռ վաղ է խոսել գրաբարը որպես պարտադիր առարկա կիրառելու մասին, սակայն վստահաբար այն մեր լեզվամտածողության հիմքն է, մեր ինքնության բաղկացուցիչը։ Չափազանց մեծ է հին հայերենի ազդեցությունը արդի հայերենի վրա, ուստի գրաբարի ուսուցումը չի կարող ավելորդ լինել։ Առջևում Գրափարյան օրեր ծրագրի երկրորդ փուլն է, և գուցե մի օր Մատենադարանի ծրագրերը հենց այս աշակերտները վերծանեն։ Ժաննա Սարգսյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։